Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական եւ անզիջում պայքար մղելով կոռուպցիոն տարաբնույթ դրսեւորումների դեմ եւ հավատարիմ լինելով դրան կարմախի լանելու ցերած քաղաքականությանը կոռուպցիայի հակազդման օրենքով իրան վերապահված գործարույթների շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացահայտել է Երևան քաղաքի բնակչության հատուկ սпасարկում համայնքային ոչ առևտրային կազմակերպության գերեզմանատներից մեկի աշխատակիցների կողմից Ջարգ ստանալու հերթական առևուից դեպքը՝ ստացված փաստական տվյալների համաձայն Երևան քաղաքի բնակչության հատուկ սպասարկում համայնքային ոչ առևտրային կազմակերպության գերեզմանատներից մեկի վարիչն ու նույն գերեզմանատան հսկիչը հանդիսանալով տեղական ինքնակառավարման մարմնի կազմակերպությունում կազմակերպչական եւ տնօրինչական լիազորություններով ոչտված պաշտոնատար անձինք գործելով նախնական համաձայնությամբ քաղաքացու կողմից նախընտրելի գերեզմանատան գերեզմանատերի հդկացնելու համար վերջինից սպահանջել են խոշոր չափերի 710 1280 ՀՀ դրամին համաժեք 1500 ԱՄՆ դոլար կաշառք։ 2020 թվականի ապրիլի 29-ին գերեզմանատան հիշյալ հսկիչը նախապես պայմանավորված 1500 ԱՄՆ դոլար կաշառքը ստանալուց անմիջապես հետո վերմանը յենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, որի անձնական խոզարկությամբ կաշառքի առարկան հայտնաբերվել եւ արգրավվել։ Իսկ վերջինս խոստովանել է հանցագործության կատարումը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով առերևույթ հանցագործության դեպքի արդյիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով գаշարք ստացած պաշտոնատար անձինք ձերբակալվել են նախաքննությունը շարունակվում է ձերնարկվում են համապատասխան միջոցառումներ գаշարք ստանալու հնարավոր այլ հանցադեպերը կոռուպցիոն շղթայի մեջ ներգրաված այլ անձանց բացահայտելու եւ պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողագավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։